Ո՞նց ես։ Արամ։ Լավ ես։ Արի։ Զոմը։ Արի իջի։ Հաստատ ամեն ինչ նորմալ է։ Լավ գնացեք, գալիս եմ։ Ինչ ա եղել, Արման։ Հեն Արտյոմը։ Օժմս քեզ մին պենասի։ Նախ դե ինքը հարբած։ Վախեցել ես։ Վախեցա, որ կտանի ու ինձ կպահի միտեղ։ Ես չէի թողի քեզ տաներ։ Չգիտեմ ինչ էի անելու, եթե դու չգայիր։ Չմոտենաս ոչ Արմանին, ոչ Լիկային։ Դու ինձ չհասկացար ոնց որ։ Ես Լիկայից հետ չեմ քաշվելու։ Հա, դե որ տիա, հատե մհենգիս 160 ժիմ այստեղ։ Թողանե։ Ինչի ես տենց անում, որովհետև ինձ պաշտպանող տղամարդ չկա։ Ոչ ես։ Կատակ եմ լիրալ։ Լիկա։ Այսօր Արտյոմը ինձ մի բան ասաց, մտքիցս դուրս չի գալիս։ Ինչ ասաց։ Ասաց, որ դու հիվանդ ես, առողջական խնդիրներ ունես։